նորից իրացնում է ստանդարտը Պաբլո Կրուսը, հետո ու է փոխանցումը եւ ինչպես է սխալային թույլ տալիս հիմա Գանձասար կապանի խաղացողները ու գնդակը այդտեղում է դարպասում, որ շատ վտանգավոր էր, եւս մեկ անգամ տեսեք ցատկեցին օթային պայքարը ու այստեղ դարպասապային պարզապես խապեցին, բայց ամեն դեպքում գնդակը փոխանցումը հետևում է եւ արված դարպասին ու 1-1 Գևորգ Նրանյանը խփում է պատասխան գնդակը։ Հիշում եք այն դրվագը, երբ Նրանյանը ցատկեց ու քիչ ստացվեց նրա մոտ պարզապես։ Այստեղ արդեն Նրանյանը իր գործը շատ լավ է կատարում։ Ընդորում Երմակով ոչինչ անել չկարողացավ։ Այո, պատասխան գոլը խփում է Գանձասար Կապանը հանդիպման ավարտից 12 րոպե